Դատարանների մուտքերն արգելափակելուց հետո իշխանության խոստացված վեթինգի մասին կառավարությունը չի մոռացել, բայց որ սպասելիքներն իրականությունից շատ հեռու չլինեն, գործադիրի ներկայացուցիչները նախապես են զգուշացնում. Վեթինգը չի ենթադրելու դատական համակարգի միանգամից և ամբողջական զտում։ Դատաիրավական բարեփոխումներին հասնելու են ոչ թե սահմանադրության, այլ դատական օրենսգրքում փոփոխություններ կատարելու միջոցով։ Լավ ու վատ դատավորներին առանձնացնելու պատասխանատվությունն էլ գործադիրը վստահել է դատական մարմիններին։ Այլ կերպ ասած, վեթինգն իրականացվելու է ինքնամաքրման ճանապարով, բայց մինչ վատ դատավորներին գտնելը, արդարադատության նախարարն ասում է, առաջին հերթին պետք է աշխատել լավերին գրավելու ուղղությամբ։ Այս ճանապարհին կբարձրանա դատավորների վարձատրությունը։ 20 թվականի դատավորների աշխատավարձը կբարձրանա 50%-ով, եթե կառավարության կողմից ընդունվի, 21 թվականին 60%-ով և 22 թվականին 70%-ով։ Լավ դատավորներ ընտրելու համար գործադիրը հոգեբանական թեստավորման մեխանիզմ է ներդնելու, որը մոտ 9 ամսվա ընթացքում կգործարկվի։ Կուսումնասիրվի նաև թեկնածուների բարևարկությունը, այսինքն նախկինում ծավալած գործունեությունը, կարգապահական պատասխանատվության մասին տեղեկություններն ու գույքային դրությունը։ Վատ դատավորներին հայտնաբերելու գործընթացը բուն վեթինգը կիրականացվի 3 ճանապարով։ Նախ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը կուսումնասիրի դատավորների հայտարարագրերը։ Դրանցում խախտումները կարող են հանգեցնել կարգապահական և նույնիսկ քրեական պատասխանատվության։ Եթե ապօրինի հարստացման պարագայում խոսքը 2017 թվից հետո է, այս կարգապահական վարույթ հիմա կարա հարուցվի 2012, օրինակ դատավորը չի կարող բացատրություն տալ 2013 թվին կամ 14 թվին ձեռք բերած գույքի համար։ Ահա այստեղ է հիմնական քննադատության առարկան և այստեղ է օրինակ ալբանական վեթինգի և հայկական վեթինգի տարբերությունը, ինչի համար են մեզ քննադատում, որտեղ նշում են, որ այդ հետադարձ ուժը չի կիրառվում։ Բայց այստեղ պետք է նշել, որ նախ եթե մենք ուզում ենք այդ ճանապարհով գնալ, դա նշանակում է ամբողջ դատական համակարգի դատավորներին ստուգել միանգամից համատարած ինչ-որ մի կարճ ժամանակահատվածի ընթացքում։ Սա կարող է բերել նախ բացասական հետևանքներ։ Ստեղծվելու է դատավորների գործունեության գնահատման հանձնաժողով, որի 5 դատավոր և ոչ դատավոր անդամներին կընտրի դատավորների ընդհանուր ժողովը։ Հանձնաժողովն ուսումնասիրելու է դատավորի նախկին գործունեությունը, ընդունած դատական ակտերը, նրա կողմից վարկագծի կանոնների պահպանումը։ Եթե հայտնաբերված խախտումների վաղեմության ժամկետը չի անցել, գնահատման հանձնաժողովը կարող է դիմել արդեն 3-րդ ատյանին՝ էթիկայի և կարգապահական հարցերի հանձնաժողովին։ Այս վերջինն էլ կարող է կարգապահական վարույթ հարուցել և միջնորդություն ներկայացնել բարձրագույն դատական խորհուրդ։ Եթե առաջ կամ հիմա պետք է դիմեն արդարադատության նախարարին դատավորի նկատմամբ կարգապահական վարույթ հարուցելու հարցը քննարկելու համար կամ այս էթիկայի և կարգապահական հարցերի հանձնաժողովի իրավանախորդին, և ինքը եթե չունի դիմում, ապա իրավասու չէ որևէ հարց քննարկել դատավորի կարգապահական պատասխանության հետ կապված, ապա գնահատման հանձնաժողովը ինքը իրավունք ունի այդ գործը փոխանցել էթիկայի և կարգապահական հարցերի հանձնաժողովին։ Արդարադատության նախարարը մանրամասնեց նաև ինչպես է կիրարկվելու ապուրինի գույքի բռնագանձման մասին աղմկահարույց օրենքը։ Այն կարող է վերաբերել կոռուպցիայի փողերի լվացման մեջ մեղադրվող պաշտոնատար անձանց և ոչ պաշտոնատարներին, եթե մեղադրվում են տրաֆիկինգի, մաքսանենգության, թմրամիջոցների վաճարկի և քրեական ենթամշակույթին հարելու մեջ։ Մեղադրանք առաջադրելուց հետո, եթե անձի գույքի ծագումն օրինական եկամուտներով չի հիմնավորվում, առաջարկվում է նրան ներկայացնել հայտարարագիր, որով կհերքվի գույքի ապօրինի ծագում ունենալու վարկածը, իսկ եթե չի հերքվում, անձի հետ սկսում է բանակցել գլխավոր դատախազությունը։ Նրանք առաջարկվի հաշտության համաձայնագիր, որով անձը գույքի նվազագույնը 75%-ը կփոխանցի պետությանը, հնարավոր է նաև 100%-ը, բայց սա մեղադրյալին չի ազատում քրեական պատասխանատվությունից։ Իսկ եթե հաշտությունը չի կայանում, դատախազությունը քաղաքացիական հայց է ներկայացնում դատարան, որտեղ անձը պետք է ապացուցի իր գույքի օրինական ծագումը։ Օրենքի հետադարձ ուժն էլ 10 տարին է, բայց որոշ դեպքերում կարող է ավելի երկար լինել։ Անահիտ Հովանիսյան, Երկիրն այսօր։